Սերի ինժեներական ծառայության ոլորտի պաշտոնատար սպայակազմի ներգրավմամբ հաշվի առնելով ապրիլյան պատերազմի փորձն ու բանակաշինության ընթացիկ փուլի պահանջները, հավաքի մասնակիցների մատուցվել է տեսական ու գործնական իմացությունների այն ամբողջ ծավալը, որը անհրաժեշտ է տեղերում ինժեներական ապահովման համալիր գործընթացները առավել բարձր որակով կյանքի կոչելու համար։ Իդեպ պաշտպանության բանակը վերջին շրջանում ռազմատեխնիկական համալրումներ է ունեցել նաև այս բնակավառում։ Ուստի հավաքների ղեկավարությունը առանձնահատուկ ուշադրություն է դարձրել նաև ուսուցանվող կազմի տեխնիկական պատրաստության հարցերի վրա։ Տարբեր ուղղություններով աշխատանքներ են տարվում թե պրակտիկորեն և թե գիտելիքների տեսակետից, կատարելագործելու ունակություններ ձեռք բերելու, որպեսզի հարկ եղած դեպքում կարողանանք մեր առաջնագծում, մեր խնդիրը բարեհաջող նպատակին կատարենք և հասնենք դրական արդյունքների։ Հավաքների դասացուցակում տեղ էին գտել նաև այնպիսի թեմաներ, ինչպիսիք են պաշտպանության ինժեներական ապահովման նպատակներն ու խնդիրները, ականադաշտերի տեղադրման և ականազերծման առանձնահատկությունները, արգելափակոսների կառուցման ու հաղթահարման տարբերակները և հարակից այլ թեմաներ, որոնց առնչվում են հավաքի մասնակիցները առօրյա ծառայության ընթացքում։